սիրելի հավատացյալներ, այս աղոթքը, որ այժմ գադարեցինք, հատկապես պատրաստված աղոթքն է, որ կգոչվի հայրապետական մաղթանք, եւ որ ամեն տարի կգադարենք Մեդիդանն Գիլիգյո Սուրբ Աթորին Վեհապար հայրապետին համար, անցյալեն մինչև այսօրս։ Եվ այս տարի ըլլալով Մեդիդանն Գիլիգյո հայրապետ դերդեր Արամ առաջին Կաթողիկոսին 19-րդ դարեթարցը Կաթողիկոսական քաղաքականության, մենք մեր բոլոր թեմերուն մեջ եւ բոլոր եկեղեցիներուն մեջ այս աղոթքը կմատուցանենք, որպեսի Աստված անսասան պահե Գիրիգյո Կաթողիկոսությունը, երկար եւ առողջ կյանք պարգևե Վեհապար հայրապետին, մեր միապանության եւ հավատացյալ ժողովրդին։ Եվ երբ այս մաղթանքը գնենք, սիրելիներ, անմիջապես մեր մտքին գերթա հայաստանյաց Սուրբ Եկեղեցվո թերակատարությունը, մեր ժողովրդի կյանքեն ներս։ Բահմը երևակայենք մեր ժողովրդին կյանքը առանց իր Սուրբ Եկեղեցին, անաբադի պիտի նմաներ, ուր գե մեր հավատքի զորությունը, մեր մշակույթի հարստությունը, երաժշտություն, քրագանություն, նկարչություն, ճարտարապետություն եւ ամբողջ մեր մշակույթը, որ բայծարացավ, հարաճ դիմեց եւ բարձանք դարձավ մեր ժողովրդին, բոլոր ժողովուրդներուն դիմաց, եւ ասիկա գադարեց հայաստանյաց Սուրբ Եկեղեցին հակառակ բոլոր տեսակի դժվարություններուն, հարածանքներուն, նահատակության, եւ հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցվո աթոռը, երբ թափարական հասավ Գիրիգիա, Գիրիգյո մեջ թագավորության հետ միատեղ զարդարեց մեր եկեղեցին եւ տվավ մեր մեծակույն հայրապետները, ինչպես Սուրբ Ներսես Շնորհալին, Սուրբ Ներսես Լամպրոնացին եւ ուրիշներ։ Եվ այս Սուրբ Աթոռը մնաց Գիրիգյո Սիս քաղաքին մեջ եւ շարունակեց իր գոյությունը մինչեւ 1915, երբ մեր ժողովրդին հետ չարթված եւ աքսորական հասավ Անտիլիաս Լիբանան։ Բահմը երևակայեցեք, սիրելիներ, հայ ժողովրդին վիճակը ըլլա արևմտյան եւ կամ արևելյան Հայաստանի մեջ, եւ հատկապես չարթված մեր ժողովուրդը Սուրյո եւ Լիբանանի մեջ, հակառակ վիրավորված ըլլալուն, մեր աթոռը այնպես ինչպես մայրը ինքսին կզոհե իր զավակին համար, մեր Սուրբ Աթոռնալ հակառակ դարակիրը լալուն, հակառակ գործանածը լալուն, մայր դարձավ մեր ժողովրդին, օրհնություն եղավ մեր ժողովրդին, փարիք բերավ մեր ժողովրդին։ Եվ երբ մեր ժողովրդի պատմության ընթացքին հայրենիքի մեջ նաև
Հաստատվեցավ բռնակալության վարչակարգը, համայնավարությունը, երբ Հայաստանի եւ էջ միազնի մեջ մեր եկեղեցականները եւ նույնիսկ կաթողիկոսինք սպանվեցան, մեր ժողովրդին աչքերը դարձան Անտիլիաս, որովհետև միակ գետրոններ, որ գրցավ մեր ժողովրդին իր թարավոր հավատքը, գյանքի եւ քալիք օրերու ապահովությունը դանով մեր ժողովուրդը տասերագել։ Խոսիլը թյուրին է այժմ, սիրելիներ, հոս մեր հանքիստ այս երբի մեջ։ Ես ալտերևս թյուրությամ կխոսիմ այս պաները, բայց բահմը գերևագայեմ եւ կարդացած եմ մեր հայրապետներուն եւ եկեղեցականներուն քրությունը, երբ ցեղասպան ութեն են ետք, որքան դժվարությամբ, որքան զոհողությամբ գրցան այս եկեղեցին պահել մեր ժողովրդին աբակայի հույսը մեռած չպահելու համար։ Եվ այդ հույսով մեր ժողովուրդը ոտքի ելավ, Անտիլիասը օգնության ասավ մեր ժողովրդին աշխարի բոլոր ծայրերում, երբ համայնավարության օրերուն էջ միածինը չեր գրնար եկեղեցական պատրաստել, երբ տպրվանքը պակված էր, Անտիլիասը հոգևորականները գրգեց Եվրոպայում մինչև Ամերիկա, Ամերիկայում մինչև Ավստրալիա եւ միջին արևելք, դեր եղավ այս ժողովրդին, եւ այսօր գաղութենք այս սուրբ աթորին համար։ Աղոթեցեք սրդով, աղոթեցեք մանավանդ այս աթորին քաղաքալին, դեր-դեր արամ առաջին կաթողիկոսին, թե հոգի եւ թե մարմնի առողջության համար։ Անոնք, որոնք ծանոթ են վեհապար այրաբետին, եւ նաեւ դար Աստված, որ հաջորդ տարի մեր մեջ պիտի գտնվի, անոնք, որոնք ծանոթ են վեհապար այրաբետին, անոր մեջ գճանչնան ղեկավարի առաջնորդողի այն ոգին, որ զինք մեր բարձ ժողովրդի կյանքեն ավելի վեր, բոլոր եկեղեցիներու միջ եկեղեցական կյանքի մեջ ղեկավար դարձուց։ Հակառակ 14 տարիների ետք, երբ ինք իր պաշտոն այլևս սկեց, այսօր բոլոր եկեղեցիները իր խորհրդին գտիմեն, որովհետև գճանտան իր մեջ այն իմաստուն անձը, որ գրնահարցերը քննել եւ անոնց լուծումներ բերել։ Անոնք, որոնք կճանչնան վեհապար այրաբետը, պիտի գիտնան իր մեջ աստվածապանը։ Այսօր քիչ աստվածապաններ ունի հայ եկեղեցին, բայց երբ աստվածապանության հարցերում գնայինք, մեր աչքերը գտարնան վեհապար հայրաբետին, որովհետև հոս Ամերիկայի մեջ իր ուսումը առնել է ետքը, իր կյանքը հարստացուց իր ընտերցումներով, հարստացուց իր քրություններով, եւ այսօր մեր եկեղեցվո աստվածապան հայրաբետներեն մեկն է։ Սիրելիներ, որքան խոսիմ, քիչ է այն թերակատարության մասին, որ կակնարկեմ, որ Սուրբ Աթորը եւ վեհապար հայրաբետներ արին։ Ես որպես միապանմը եւ խոնար ձարան վեհապար հայրաբետին, պիտի խնդրեմ ձեզ մե,
որ այսօր եւ որ արիդ ունենակ ծեր մտքեն չվերցնեք մեր սուրբ աթորը մեր եկեղեցին եւ բեապար հայրաբեդը աղոթեցեք որ աստված անսասան բայ այս եկեղեցին սուրբ էջ միազնի մեջ գիդիկ յան աթորը Երուսաղեմի եւ Կոստանդնուպոլսո բադրիարքական աթորները որովհետեւ մեր գյանքին փորձառությունը մեր ժողովրդին իմաստությունը մեզի ցույց տվավ թե ինչ ալբադահի մեր ժողովրդին Հայաստանի այդ եկեղեցին է այն փրկության լաստը որ մեզ բոլոր փոթորիկներեն բոլոր ալեգոտումներեն գրնա փրկել եւ գյանքի հույսը ներշնչել Թող աստված սիրելիներ մեր բոլոր ժողովրդին իր իմաստությունը իր շնորհքը դա որպեսի ճանչնան այն հավատքը որ մեր հայրերը քարոզեցին եւ որուն համար հաջող նահատակվեցանք այդ սրբությունը ծերդուներուն մեջ թող մնա եւ ծեր զավակներուն եւ թորներուն ժառանգությունը ըլլա հավիդյանս հավիդենից